Facebook սոցիալական ցանցով մավան սպառնալիք ստանալուց 10 օր անց միայն իրավապաշտպան Արթուր Սաքունցը տուժող է ճանաչվել։ Քրեական գործ հարուցվել է հանցագործության մասին նրա հաղորդումից հետո։ Պարոն Սաքունցը հասկացել է, որտեղից է գալիս այս հարձակումը։ Ում ենք քննադատում, Պաշտպանության նախարարություն, իրավապահպանների իշխանության գործունեություն։ Ցանկացած որևիցե այդ քննադատություն տվող կամ գործունեություն իրականացնողների նկատմամբ տրվում են պիտակավորում։ Քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 137-րդ հոդվածի առաջին մասով։ Սպառնալիքի տեքստը իրավապաշտպանին մտորելու տեղիք է տվել։ Մարդ, որը տիրապետում է զենքին, հա, գաղափար ունի զենքի մասին, որտեղ բնակ ասի կկրակեմ։ Բայց եթե տալիս է կոնկրետ փամփուշտի նկարագրման, հա, ինչ-որ տարբերակ, դա նշանակում է ինքը առնվազն զենքի հետ առնչություն ունեցող կամ տիրապետող մարդ է։ Եթե պարոն Սաքունցը իր անձի նկատմամբ որևէ վտանգ զգում է ռեալ, ապա մեր միջոցով, իրավապահ մարմինների միջոցով կարող են միջոցներ ձեռնարկվել անվտանգություն ապավինելու նպատակով։ Ավետիք Իշխանյանը վստահ է, Արթուր Սաքունցին դիմահար կրակոցով մավան սպառնալիքներ տված անձը կապված է իշխանական շրջանակների հետ։ Ես չեմ բացառում, որ դա ինքնուրույն գործած լինի, բայց որ ինքը իշխանության հովանու տակ գործող ինչ-որ խմբավորման կամ անհատ է, դրանում համոզված եմ։ Իրավապաշտպաններն արձանագրում են, որ այս մթնոլորտն արդեն սովորական է դառնում Հայաստանում։ Ցավոք սրտի մենք այդպես էլ քաղաքակիրթ դիրքի չդառանք եւ դեռևս հասկացություններով ենք ապրում եւ դա եւ հանրային կյանքում է բնորոշ եւ նույնիսկ ընկերական եւ տարբեր տարբեր ոլորտներում, որը շատ բացասական է, ագրեսիվ հասարակություն։ Միջավայրը որպես այդպիսին չափազանց պարարտեցված է, հանդուրժողականության մթնոլորտը տիրում է, գերիշխում է, որի ուժով պայմանավորված անձինք իրենց իրավունք են վերապահում հանդես գալ նաեւ ուղղակի անմիջական կյանքի սպառնալիքներով։ Իրավապաշտպանները չեն հավատում, որ մավան սպառնալիք տված անձը կպատժվի, եթե անգամ նա հայտնաբերվի, կարժանանա չափազանց մեղմ պատժի։